Երբ դու ծնվեցիր, նա զրկելով իրեն կյանքի բոլոր հաճույքներից սնում էր քեզ, իսկ դու լալիս էիր ամբողջ գիշեր։ Երբ դու 4 էիր, նա տվեց քեզ մատիտներ ու սովորեցրեց նկարել, որպես շնորհակալություն դու փչացրիր տան պատերը։ 12 տարեկանում նա անհամբեր սպասում էր քո վերադարձին, որ գրկի քեզ, իսկ դու գալիս ու փակվում էիր քո սենյակում։ 25-ում նա իր բոլոր խնայողությունները ծախսեց քո հարսանիքին, որպես շնորհակալություն դու ապրեցիր կնոջդ հետ, որքան հնարավոր է նրանից հեռու։ Երբ դու 30 էիր, նա փորձում էր խնամել ձեր երեխային, իսկ դու խնդրեցիր չխառնվել քո անձնական կյանքին։ 40-ում նա ձեզ հրավիրում է ճաշելու, իսկ դուք երբեք ժամանակ չեք ունենում։ Կգա մի օր, երբ նա չի լինի, և ուշ ու անիմաստ կլինի քո զղջումը։ Երբեք մի բարկացիր նրա վրա, մի ասա խոսքեր, որոնք կվիրավորեն նրա սիրող սիրտը, չէ՞ որ դու միայն մեկ մայր ունես։ Աշտարակ, կաթ։ Մայրն անփոխարինելի է։